Արցախը վերադարձնելու կետեր լինելու են, թե ոչ, ինչպես է Արցախը վերադարձնելու ԵՏԿ-ի իշխանության։ Պարոն Կիրակոսյան, մեր ծրագրում Արցախահայերի հետ կապված երկու ծրագիր ունենք։ Առաջինը տնավորման ծրագիրը։ Մենք տեսնում ենք, որ Արցախում տնավորման, Հայաստանի Հանրապետությունում տնավորման, շարունակեմ։ Չէ, պարզապես հստակեցնում։ Հայաստանի Հանրապետությունում մեր հայրենակիցները 100,000-ավոր մեր հայրենակիցներ գտնվում են տասնամյակներով իրենք աշխատել են, տներ են կառուցել։ Ես մարդիկ գիտեմ, հանդիպումների ժամանակ ինձ պատմում են, ասում են երրորդ տունն են կառուցում։ Առաջինը հարվածներից ադրբեջանցիների փլվեց, երկրորդը կառուցեցինք, երկրորդը 16-ին, երրորդ տունը կառուցեցինք, թողեցինք եկանք։ Մարդկանց պետք է ապահովել երկու կարևոր բան՝ տնավորման հարցը եւ երկրորդը մշակութային ընդհանրության պահպանումը։ Ինչ է մշակութային ընդհանրությունը։ Երևանի շրջակայքում պետք է լինի համայնք, որտեղ մեծի մասամբ կբնակվեն Արցախի մեր հայրենակիցները, որպեսզի լեզուն պահպանվի, մշակույթը պահպանվի։ Իմ նախնիները 200 տարի առաջ մենք մի քանի անգամ ասել ենք, բայց ես էլ եմ ուզում ասել, եկել են Մուշից եւ բնակվել են Տաշիրում։ Մինչեւ հիմա մենք խոսում ենք նույն բարբառով, մենք ունենք նույն ավանդույթները։ Տանը մեր ադատները պահպանել են։ Վերադարձի հետ կապված առաջարկներ չունեք ընտրողներ։ Պահպանվել են, այդ իսկ պատճառով բնակչության հետ կապված, եթե ուզում ես պահպանես մեր Արցախյան մշակույթը, մենք պետք է առաջինը տնավորման հարցը լուծենք, այստեղ որ մարդիկ ապրեն։ Երկրորդը վերադարձի հետ կապված, պետք է վստահ լինենք, որ վերադարձը անվտանգ է լինել։ Պետք է իրավունքները պաշտպանված լինեն, մենք մեր հայրենակիցները իրավունք չունենք, մենք այնպես անենք, որ գերի կարգավիճակ ունենան։ Երբ որ մենք վստահ կլինենք, որ մեր հայրենակիցները անվտանգ են լինելու Լեռնային Ղարաբաղի տարածքում, Արցախում, մենք այդ ժամանակ վստահ կգնանք այդ քայլերին։ Ուժեղ Հայաստանը բայց չի կարող վստահ այդ քայլով ինչ որ ծրագիր առաջարկել, չէ՞ որ դուք ուժեղ Հայաստան եք ստեղծում, իսկ ուժեղ Հայաստանը կարող Այո, ուժեղ Հայաստանը ստեղծում ենք նրա համար, որ մեր հայրենակիցները, մեր ամեն 4 հայրենակից աղքատ չլինի, մեր Արցախի հայրենակիցները վերջապես ունենան տուն, այն տունը, որը մի քանի անգամ իրենք վերակառուցել են, այն տունը, որ իրենք թողեցին մեր երկրի պետական քաղաքական իշխանության սխալ ապաշնոր քաղաքականության արդյունքում ու հանցավոր ինքնավստահ ապաշնոր քաղաքականության արդյունքում մեր երկիրը պետք է ունենա վերջապես լավ տնտեսություն, լավ արդյունաբերություն, որ դուրս գանք այս վիճակից։ Դա է ուժը, իսկ երբ լինենք ուժեղ երկիր եւ արդեն ունենանք տարածաշրջանում ուժեղ երկրի համբավ եւ ուժեղ երկրի պոտենցիալ, այդ ժամանակ ինձ թվում է բոլոր տարածաշրջանի երկրները ուրախ կլինեն։